Եթե ես ճշմարիտ պատասխանը ստանամ, խոստանում եմ ձեզ, որ դուք կմոռանաք ոստիկանության մասին։ Բարև Մերի, ես ներքևում եմ իջի։ Իսկ Մերին ու Կորեստանը չեն ապրում։ Որ քան ես ուղեղը զբաղեցնում, որ չեմ կարողանում ոչ մի բանի մասին մտածել։ Քո համար պիտի ամենակարևորը մեր երեխան լիներ։ Իսկ ինչի՞ միայն ինձ համար։ Էլեն, գոնե դու մի բան ասա էլի, ախր ես լրիվ մենակ եմ մնում։ Վայ, մենակ էիր մնում, չամուսնանայիր, չգիտեիր, որ մենակ ես մնալու։ Է, զոհքաճելի սկսեցիր։ Սիրում եմ քեզ ու գժվում եմ, որ դու ինձ խանդում ես։ Ես ճանապարհին չեմ կորչի, ապա հարզանը օդում չի մնա, մի վախեցիր։ Այս անգամ իսկապես վերջ։ Լավ ես։ Շատ։ Բայց դու ոնց որ լավ չես, հա։ Չէ, լավ չեմ։ Ինչ անեմ, ասա։ Ոչ մի բան։ Ուղղակի նստի կողքս։ Բայց ոնց որ լավ չես, հա՞։ Գնամ մեկին կանչեմ։ Չէ, ըստ էլի, թող սենց հանգստանամ, հա՞։ Լավ։ Երևի վերջում սենց էլ պիտի լիներ, չկա Մերին, հեռացավ Էլենա, ամոնի սկսվում ա նորից։ Շնորհակալ եմ Աստված, ինձ բաժին ասաց ես դառը ճակատագրի համար։ Շնորհակալ եմ, որ թողեցիր ինձ մենակ ու անժառանգ։ Սենց լավ է։ Սենց ոնց։ Դե,
սենց էլի, որ միասին նստած ենք։ Թե չէ մենակ էի մնացել, լավա որ դու եկար։ Գիտես, ինձ քո հետ նենց լավ եմ զգում, տենց ոչ մեկ հետ չի եղել։ Այստեղ դու միշտ ես մարդկանց դեմքին սենց ճիշտն ասում։ Իսկ էդ լավա թե վատ։ Դե ինձ համար շատ լավ է, ու կուզեի, որ շատերն էլ սենց լինեին։ Գոր, ասա, կարամ մի բան հարցնեմ։ Հարցու։ Բա Մերին ուրա։ Դու անցած անգամ հարցրեցիր քաղաքը նորմալ տեսնել։ Դե Մերին ինձ մի երկու տեղ տարելա, բայց այնքան քիթում ուրու թարեց, քաղաքը նորմալ չհասցրի տեսնեմ։ Դե ուզում ես գնանք մի քիչ քաղաքով պտտվենք։ Դե գնամ գամ։ Ուր։ Գնամ մամայիդ հարցնեմ ու գամ դուրս գանք։ Չէ, չէ, պետք չի, նստի։ Իրան գիտեմ, որ ես տանն եմ։ Արի ուղղակի թողնենք գնանք, թե ինչ չես վստահում։ Գնացինք, ես քո այդ աշխարհի ծերն էլ կգամ, չնայած չգիտեմ այդ աշխարհի ծերը որտեղ է։ Քանի անգամ եմ ես բառերը քո շուրթերից լսել են, բայց դրանք քո կողմից լոկ խոսքեր էին, առանց կշրի ու առանց արժեքի։ Փոշմանեցիր։ Ինչ ես անում, ես ինչ վատ սովորություն ես դարձրել, հենց մի բան սրտիդ ուզածով չի լինում, միանգամից կամուրջ բերող ճամփեն ես բռնում։ Նոյ, ես ինձ գցելու մտադրություն չունեի, եթե նման մտադրություն ունենա, ինչի պիտի քեզ զանգեի կամ չէի։ Արի զանգեցիր, ասեցիր վատ ես, ու իրոք ձայնից զգացվում էր, որ այդպես է, որ հիմա հարցնես ոնց եմ եկել հասել, ստեղ չեմ կարա պատասխանեմ, գլխումս անդադար այն օրվա տեսարանն էր պտտվում։ Երբ ուզում է ինձ կամրջից գցել, իսկ դու ինձ փրկեցիր։ Լավ, արի գնացինք այստեղից։ Նոյ, մի վախեցիր, ես չեմ եկել ինձ այստեղից գցելու, հակառակը, ես եկել եմ այստեղ մտածելու, իսկ տեղի ընտրությունը երևի պատահական չի, որովհետև այս բարձրությունը օգնում է, որպեսզի դու սթափվես ու ետ կանգնես ինքնասպանության մտադրությունից։ Այս անգամ ինչն է քեզ այս վիճակին հասցրել։ Էլենիտ բացակայությունն էլ չփրկեց ինձ ու իմ ամուսնությունը, ամեն ինչ ավարտվեց նոր։ Քո Գորի ամուսնությունը։ Ինքան ցավոտ էր Գորի կողմից լսել այդ ամենը ու գիտակցել, որ այն մարդը, ում համար դու ապրում ես, ում կյանքով պայմանավորված քո կյանքը, քեզ չի սիրում, ցավոտ էր, ցավոտ էր ու նվաստացուցիչ։ Մերի, դու ուժեղ մարդ ես, ու ես վստահ եմ, որ դու այդ ցավը կհաղթահարես։ Իսկ դու, Նոյ, դու այն հաղթահարել ես, չէ՞ որ քո հարսնացուի արարքներ էր քեզ ցավ պատճառել։ Հա, ցավ պատճառել է, այդ ճշմարտություն էր, որ ես ոչ մի կերպ չէի կարողանում ընդունել, ես, դու, մեր նման մարդիկ, ովքեր սիրում են անփոխադարձ, իզուր տեղը չպիտի ստիպողաբար այդ սերը պահանջեն, որովհետև դրա վերջը լինում է ուղղակի կործան։ Դու իմ հարցին չպատասխանեցիր, դու հաղթահարել ես։
Դժվարանում եմ պատասխանել. Ես չգիտեմ ներսս ինչ է կատարվում. Ցավ չի, ինչ-որ ավելի շուտ դատարկություն է, ինչ-որ իմաստազրկված վիճակ է, բայց ամենայն դեպս մեր հետ այն ցավը չի, որ ինձ բերի ինքնասպանության. Ես Գորին խոստացա ապահարզան տալ, բայց չգիտեմ դրանից հետո կկարողանամ ապրել թե չէ։ Իհարկե կկարողանաս, ու շատ ավելի լավ կապրես մերի, խաղաղված կապրես։ Նոյ, ամեն անգամ ինձ այսպես վատ զգալուց, ինքնավերաբար քո համարն եմ հավաքում։ Չգիտեմ, երևի ինձ քեզ նման ոչ ոք չի կարողանում հասկանալ։ Մերի, ես վստահ եմ, որ դու քեզ բաժին հասած փորձությունը կհաղթահարես, ես վստահ եմ։ Գոր, մի բան ասեմ։ Ասա։ Ախր նենց լավն ես։ Չէ, հա, այդքան էլ լավը չեմ։ Այսօր ոնց որ տխուր ես, հա, ինչ-որ մեկը նեղացրել, հա։ Արի, այդ մասին չխոսանք, լավ։ Մերինան նեղացրել։ Չէ, ուղղակի ես ու Մերին բաժանվում ենք, ու ես եմ իրան նեղացրել։ Պարզը։ Ինչն է պարզը։ Դե, թե ինչի Մերին ձեր տանը չի։ Իսկ ինչի ես բաժանվում։ Լավ, եթե չես ուզում, կարաս չպատասխանես։ Պատճառը շատ պարզ է, ուղղակի ես Մերին չեմ սիրում։ Չնայած շատ կուզենայի սիրեի, որ ոչ իրան տանջեի, ոչ էլ ես տանջվեի։ Ուրիշին ես սիրում, սպասի ասեմ, Էլեն, հա, Էլեն էր անունը, որ նոր է իր ուշքի եկել, ինձ անընդհատ Էլեն է իր ասում, իրան ես սիրում։
ձեզ լավնորությամբ եմ կանչել։ Ինկերս, Գերմանիայի լավագույն հիվանդանոցներից մեկում բժիշկ է։ Ես առանց ձեզ տեղեկացնելու Մարիցայի հիվանդության իստորիան ուղարկել եմ իրեն։ Վատ բան են ասել, ասել են, որ չեմ բուժվի։ Մարիցա ջան, բժիշկ ենց նոր ասես, որ լավ լուրով եմ ես կանչում, քիչ հանգստացի։ Սևակ երեխու վախն ու անհանգստությունը տրամաբանական ախնդրում եմ չճանշես։ Ձեր թույլտվությամբ շարունակեմ։ Ընկերս, ծանոթանալով Մարիցայի հիվանդությանը, այսօր մի քանի ժամ առաջ զանգահարեց և ասաց, որ իրեն Գերմանիայում այդ հիվանդությունը արմատախիլանելու հնարավորություն ունեն։ Ներեցեք բժիշկ, իսկ ավելի պարզ չեք կարող։ Մեկնելով Գերմանիա, Մարիցան վերջնականապես կձերբազատվի իր հիվանդությունից։ Այլ կերպ ասած, իր հիվանդությունը մոռացած, որոշ ժամանակ անց կվերադառնա Հայաստան։ Հավատը չի գալիս, ճիշտ եք ասում։ Տեսնելով բժշկի հանգստությունը, վստահությունը, կարելի է ենթադրել, որ իրոք ես ամեն ինչը շատ ռեալ է, չէ՞։ Միայն թե այստեղ մի բայց կա, տվյալ բուժումը մեծ գումարների հետ է կապված։ Այդ խնդիր չի, բժշկ։ Բայց իմա լուրջը նստ պարության, որ ես ու Մարիցան երբեք չենք էլ ամուսնանա։ Սևակ, մի փնփնթա։ Կգնաք երեխեն վերջնական կբուժվի, կգաք ու կամուսնանաք։ Հա, Սևակ, ես ինձ այդպես ավելի լավ կզգամ։ Բժիշկն ասեց, որ կապնվի ընկերոջ հետ, որ միանգամից ամեն ինչ կազմակերպեն, որ գնաք իրա ստուգումները անցնի, միանգամից անցնեք բուժման։ Սևակ, երկուսով են գնալու։ Հա, բայց ես ուզում չաղոյի։ Չէ, այդ խեղճին ուր տանենք։ Ես շատ կուզենայի ձեզ հետ գալ, բայց հիմա չեմ կարող։ Իմ բացակայությունը հանրապետությունից որոշ մարդկանց կողմից կդիտվի որպես փախուստ։ Բայց Ալեքսին ձեզ հետ կուղարկեմ։ Օփ ջան, խնդրում եմ էլի քեզ, մեզ այդպես վատություն չանես կլնի։ Սևակ, հոբարդ շատ լավն է։ Ես չեմ ասում վատն է, բայց ինքը որ մեր հետ կա, ու մենք տերության արում ես, թե իրա։ Ամենայն դեպս ձեր ուրերը իրա հետ ուրախ կանցնեն։ Չգնանք։ Բակում էլ չի։ Բայց ուր կարող էր մենակ գնալ։ Սով ինքը չէր կարող ոչ մի տեղ գնալ։ Բայց փաստացի տանը չի։ Ու դա ինձ առանց ստացվում ես, Հովհանես պապուն խոստացա, որ հարազատ երեխու պես տիրություն կանեմ։ Վինուլ, կարող ա քեզ ինչ-որ բանը ասել, բայց դու մոռացել ես։ Չէ, ես սենյակում խաղում էի, իսկ ինքը խոսում էր։ Վին ինչ էր խոսում։ Հարցեր էր տալիս, իսկ ես ուզում էի իրան խաղ սովորացնել, բայց ինքը չուզեց։ Իսկ ինչ հարցեր էր տալիս, Վինուլ։ Գործից մերից։ Կարելի է միաց զանգել։ Մի գուցե գորը տուն է եկել ու հետո միասին դուրս են եկել։ Առանց մեզ ասելու։ Սարի։ Միանա։ Միանա, միանա։ Այսա շուր կգանք։ Սպասի, հեռախոսը սպասի։ Մի վերց շու գոր։ Մի վարկյան, ոյ։ Տանիցա։ Ալո։ Գոր, ուր ես, տուն չես գալիս։ Դեռ չէ, պապ։ Մենք էստեղ խնդիրներ ունենք, էստերը կորել է։ Չի կորել, պապ, ինձ հետ է։ Եկատուն ինքը բակում էր, տենց վերցեցի գնացինք քաղաք։ Ինձ են ման գալիս։ Լավ արիք դուրս եկաք, բայց մի կես բերան ասեիք, որ ճանանք ստանայինք։ Էստերն ուզում էր, ես չթողեցի։ Հիմա գիտեք ինձ հետ է, հանգիստ եղեք։ Ինչ ես ասում։ Անջատում եմ, որ ոչ մեկ մեզ չխանգարի։ Դու պետք է այստերի բանաստեղծությունները մինչև վերջ լսես։ Ուրեմն, Սարի ու Սին, Սիրուն Լուսին, Սիրուն Լուսին, Սարի ու Սին։ Լավ է, լավ է։ Շատ լավ է։ Միասին։ Ու դու իհարկե գոհ ես։ Ես կարծում եմ, որ այդ աղջիկը գորս վերքերին դարմակ կլինի։ Ինչ կլինում է։ Դե հայրդ էլի փիլիսոփայում է։ Հա, Էլեն ջան, սենյակը սրտովը չի բալես։ Չէ, շատ լավ նա, Օրկուր ջան, լավ նա։ Վայ, Նինա ջան,
Շատ շնորհակալ ենք մեզ այսքան լավ ընդունելու համար, մեր մասին հոգ տանելու համար, մի խոսքով ամեն ինչի համար շնորհակալ ենք, Նինա ջան։ Անջան, այդ ճաճանչապ հայլ խոսքերի փոխարեն, ասա թողերենս դեմքի արտահայտությունը փոխի, այդ ինձ համար ամենամեծ շնորհակալությունն է։ Հորքոր տեղանքին դեռ չեմ մտալացել, բայց մի քանի օրից քո ասած ժպիտը դեմքիս կհայտնվի։ Դենա Էլեն ջան, հորքունի խոսք ես տվել։ Ուֆ, ես էլ գնամ, որ ես տեղ եմ Արտուրս առանձինց մի ոպե չի կար, անընդհատ ուզում եմ որ իր կողքին լինեմ։ Արտուր։ Ոչ երկու օրից, ոչ էլ երկու ամսից քո տրամադրությունը չի փոխվի։ Երտերն ընդհանրապես կապ չունի։ Պաճառը քո գորի բաժանումն է։ Եվ այս քո վիճակից խիստանու համար չէ ուզում գայինք։ Իսկ դու պնդեցիր։ Ես չեմ փոշմանել։ Այսօր Ստյոպն է Ժորիկին զանգել։ Ժորիկը հեռախոսը փոխանցեց ինձ, ես վերցրեցի կորներ։ Որ ձայնը լսելուն պես հեռախոսը հետևեցի Ժորիկին։ Ու ամոզվեցի, որ ճիշտ եմ արել։ Ինչ-որ ժամանակը տարապեմ, բայց այդպես կփրկվի գորի ու մեր միությունը, ես համոզված եմ։ Նախ ընտրում եմ լռել։ Դու ինձ հետ համաձայն չես։ Ոչ, համաձայն չեմ, դրա համար արի փակենք այդ թեման, այդ մասին արդեն շատ ենք խոսել։ Հիմա ինձ աշխատանք է պետք։ Աշխատանք։ Մա մենք դժվարանում էինք Հայաստանում աշխատանք գտնել, ստեղ ոնց պետք է գտնենք։ Հորքուրի մոտ տես բան չի ասես, կնեղանա։ Ես մտածել եմ այդ մասին, բայց Էլեն ջան, ձերքերս ծալած չեն կարող նստել։ Հիմա էլ ստեղ նստենք ուրիշի հաշվին, հա, ամուտ չի, բավական է էլի։ Շատ էլ որ այս մարդիկ մեզ չեն թողնում բախտիկը մահաճույքին։ Մերսի։ Ինչի համար։ Քո ներկայության համար։ Քեզ հետ շատ հանգիստ եմ, շատ խաղաղ։ Սենց ոնց հաստացվել, բայց դուր ա գալիս։ Էլի կգնանք, չեմ անգալու, հաջորդ անգամ է ուրիշ տեղ կգնանք։ Անպայման։ Չգիտեմ թե ոնց, բայց ես ամեն ինչ շատ ատում գալիս։ Վերջին ժամանակներս ոչ ոք ժպտով ես տուն չէր մտնում։ Ես թերը ժպիտ բերեց մեր տուն։ Օ, ես։ Աղջիկ ջան, հենց նայում ենք քեզ, արև ու ջերմություն է գալիս մեզ վրա։ Ես առաջարկություն ունեմ։ Մինչև բինան արձակուրդների մեջ է, եկեք բոլորովս մի տեղ գնանք։ Ավելին, ես կարաչարկեի, որ բոլորով միասին գնաք ինչ-որ տեղ հանգստանալ, միայն թե դուք ինքներդ որոշեք, թե ուր կգնաք։ Շատ լավ կլինի, բայց Ալբերտ, այս անգամ դու էլ անպայման պիտի մեզ հետ գաս։ Լավ, բայց իհարկե ես կուզենայի, որ այստեղ անպայման լիներ, և Հովհաննես պապուտ ուր դուցեմ։ Շատ լավ կլինի, որ գնանք, պապ ջան, բայց խոսալու բան կա։ Լավ, Էսթեր ջան, արի գնանք բանկ, մինչև խոսեն, հետո բոլորովս միասին սեղան կնստենք։ Մամ, դու էլ ներկայացիր։ Լավ, դե ես բարձանամ Բինայի մոտ, հա՞։ Հանը տվես, ինչ կա։ Մերի հետ ի վերջո խոսեցի։ Մենք որոշեցինք ամուսնալուծվել։
Որոշեցիք, թե որոշեցիր։ Չէ, պապ, որոշեցինք։ Մերին էլ։ Հա, մամ։ Ես ինչ-որ չեմ հավատում։ Ես Մերի հետ շատ անկեղծ եղա, ասացի, որ իրան չեմ սիրում։ Ու այս անորոշ վիճակը շարունակելը լրիվ անհիմն է։ Դա մենք վաղուց գիտենք, մի բան, որ Մերին այսքան ժամանակ չէր հասկանում։ Բայց այն, ինչ որ դու ասում ես հիմա, ապարզան հետ կապված, ինձ ան իրական է թվում, որ Մերին համաձայնվի քեզ ապարզան տալ։ Չէ, պապ, ինքն ինձ ապարզան կտա։ Մերին էլ շատ անկեղծ տված, որ ճիշտ ասեմ, ես իր մոտ ինձ շատ վատ զգացի։ Հարեն, ես կխոսեմ, որովհետև ես ուժեղ եմ։ Դուք էլ երբեք տատիկ ու պապիկ չեք դառնա։ Դե ձեր խելքն ասեմ, ինչի մի զավակ ունեցաք։ Վատագույն դեպքում գոնե երկրորդ անհրաժեշտ էր, գոնե նրանից կգոհանայիք։ Բայց ոչինչ, սենց էլ երբեք չեք ծերանա։ Էլա, հանգստաց։ Հանգստաց։ Ախ, եթե իմանայիր։ Սենց շրջադարձի չէի սպասում, այլ բան չեմ զգում, ոչ լավ, ոչ վատ։ Ես ինչ արել են։ Բան չեմ զգում, նույնիսկ ժամանակը չեմ զգում։ Ամեն ինչ ավարտվեց, պայքարին վերջ դրվեց։
Նորից ես քեզ շատ կկարոտեմ։ Չնայած որ իմանամ առողջացած հետ ես գալու, ինձ ուշ կտա որ քեզ սպասեմ։ Թմբլիկս, լրիվ առողջ դեռ չգիտեմ։ Էդ հետո գերեվա։ Բայց որ հույս կա, էդ արդեն լավ է։ Մարից ջան, քո պես մարդը ընդհանրապես պիտի մոռանա, որ այս աշխարհում հիվանդություններ կան։ Համ էլ Աստված քեզ շատ է սիրում։ Հակառակ դեպքում ինչի՞ մենակ քեզ, ինձ էլ, մենք չենք հայտնվի այսպիսի ընտանիքում։ Ճիշտ ես, սևակի պես քիչ տղակա, որ կարա ինպեսին սիրի ու ձերքս այսքան տանջվի։ Մարից, հետո ինչ որ դու մանկատանն ես մեծացել, դու տեղով գանձ ես, սևակ ուղակի գանձ ա գտել, թող Աստծուն շնորակալ լինի, որ քո պես աղջիկ կա իր կողքին։ Լավ էլի, ինչ հայտնվել եմ սևակի կյանքում, մենակ հոգսա որ պատճառում եմ։ Դու գիտես ինչ մեծ գումարների հետ է կապված այդ արտասահմանում բուժվելը։ Դե պիտի իր գանձին բուժի, որ հետո վայելի, չէ՞։ Բայց ինչ պիտի անես։ Չաղոն կգնա մեր հին տունը ու չհամուզես, հա, որ մնամ։ Դե համ էլ հոպարն էլ ա գալիս ձեր հետ, չկա հոպար, չկամ նաև ես։ Ահա Գաբի։ Զբաղված ես։ Ասա, ինչ կա։ Կարող ես գալ։ Շատ շտապա։ Չէ, գործիդ նայ։ Կներես, որ անանք ստացրի, երբ կազատվես կզանգես։ Հաստատ շտապ չի։ Չէ, դե լավ, հետո կզանգես։ Լավ։ Ես կարշկապիր որ։ Լսի, մարդիկ իրանց խնդիրներն ունեն, իրանց ընտանիքը, ու չեն սպասում, որ ես իմ խնդիրներով զանգեմ իրենց։ Յա, դաժը տակ, բայ էլ ուրիշ տենց հարիվ բան չկա, որ խապես, ասես ապերի կտեմ, որ ինձ Յանի Սրոշնի գումարա պետք։ Լսի, ես ուրիշ մարդ չունեմ, հասկանում ես, ես փողել չունեմ, հեռու մնա իմ կյանքից, արդեն զզվել եմ քեզանից։ Էդ ինձ ես ասում, աղջի, թե ուզում ես հիշացնեմ անցյալդ։ Ինչ անցյալ։ Որ ժամանակին քո նման կեղտը, քո նման տականքը իմ մարդն է եղել։ Չապնածար աղջի, բերանդ փագի, թե ուզում ես նկարներովդ հիանան բոլորը։ Որդեն դրանով էլ ինչ չես վախացնի, լսում ես, տականքի մեկը, քո համար եմ այդ նկարները լուսանկարվել, որ դրանից փող լինի, որ քո պարտքերը փակվես։ Իսկ հիմա շանտաժ ես անում հիմար։ Բայց գիտես ինչ մտածեցի, կարամ նկարներդ գցեմ ինտերնետ, համ ռեյտինգդ բարձրանա, համ կարողա Հոլիվուդից կանչեն, տես փողա բանա կկպնի էլի։ Աննասուն, հասկանում ես, մերս կմեռնի ամոթից, որ տես բանանես։ Ես քո համար այդ քալին գնամ, որ քո պարտքերը փակեմ, հիմա դու ինչ շանտաժ ես անում, հա։ Քո նմանները պիտի վառվեն, զզվելի։ Աղջի, կարոչ ես անգամ շատ կուլ տվի, լսի, կամ զանգում ես այն հարիֆին, ասում ես, որ քեզ փողա պետք, եթե իհարկե ուրիշ մարդ չունես, կամ գիտես ես հիմա արածը կանեմ, նկարներ չեն, է, գանձ են, գանձ։ Ոչնչություն, կյանքս խորտակեցիր, քո պատճառով ամեն քայլի գնացել եմ մարդկային տականք, փոլաս, ախր քեզ շամպես սատկացնել ա պետք, դու ինչ մարդ ես, ինչ մարդ, մեռնել եմ ուզում, այսքանից հետո էլ ուր ապրամ։ Ես ինձ էստեղ ինքան հարազատ եմ զգում, ասես տանը լինեմ, շատ կցանկանայի ձեզ պահել,
տալենսերն ու պաշտպանվածությունը, որի կարիքն ունեք, ի՞նչ է կյանքը։ Ես չեմ կարող ձեզ նման փոքրիկ ունենալ, իսկ ձեզ ունեցողները հրաժարվել են ձեզանից։ Ուր այն փոքրիկը, որին այդքան նմանեցնում էի Գորին։ Ներեցեք, ինձ չեք օգնի, ես ուզում եմ որդեգրման մանրամասների հետ ծանոթանալ։ Իհարկե։ Ես եմ կարանալությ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  Հապը, ես ու Մերին բաժանվում ենք, ինչ եք դες վրես նայում։ Ախպերս, միչև էդի մեր աչքով մենք չտեսնենք, չենք հավատա։ Շուտ բաժանվել, գոնե Էլենին ինչ էր կորցնի։ Սիոպա ջան, մեր ախպորը մի հրահարի, ցավոտ տեղերին է մի կպի։ Արա, ասում եմ, այն ինչ մտածում եմ։ Ուրեմն մի մտածի, ու ինձ իր մասին ոչ մի բան մի հիշացրու։ Այդ դու էլ լավ լսի սևը։ Արա, ախպերին չէ կպե ինձնից, վավշետը ես հենց հետա շատ քիչ եմ իր մասին խոսում, սկի անուն էլ չեմ տալիս։ Ես սիոպնա ես վերջերս հետը բեսանտ մոտիկացել։ Լավ, ինչ է ուզում ասել, ուզեմ ասեմ, որ ես ու Մարիցան երկրից գնում ենք, ու լը պարշի իշքան ժամանակով։ Ուր արա։ Բա երկու առաջ ասում էր ամուսնանում ենք ապրել։ Դե նենցա, որ ոնց որ իմ հարսանիքի վրա ինչ-որ նավս կա։ Չէ, բայց ավելի լուրջ պահա սենցա, որ բրիշները խորհուրդ են տվել, որ Մարիցային տանեն Գերմանիա։ Ասում են, այնտեղ ամեն ինչ լավ կլինի։ Ճիշտ է, 100% անոնց բան չկա բժշկության մեջ, բայց դե հավանականությունը շատ մեծ է։ Ես ինչ լավ բան ասի իրապես։ Ահա, հաստատ դրա համար արժի մի անգամ էլ հարսանիքը հետացի քեզ։ Բա երբ եք գնում։ Դե շատ շուտ, հիմա պապան արդեն այդ գործերով է զբաղվում, տեսնենք ոնց կստացվի։ Այդ գնալուց էլ առաջ չհավաքվենք, այն որ պայմանավորվել ենք, որ պետք է գնանք Սևան։ Հիմա մինչև Գերմանիա գնալը դգնանք Սևան։ Դրա հետ մեկտեղ ազատությունս կտոնենք։ Դու լս սպասի, թող մերին այդ ապարզանի թղթերի տակ ստորագրի, նոր քո ազատությունից խոսա։ Կստորագրի ապեր, ինքն իրա բերանով էt առաջարկի։ Հետո ապեր, որ տենց երկար ես մտածում վերցնես, թե չէ։ Մերինա։ Ալո։ Բարև, ոնց ես։ Նորմալ, դու ոնց ես։ Բարեխառն, ես քեզ ասելու բան ունեմ, կարող ենք հանդիպել։ Հանդիպենք։ Հա, եթե դժվար չի։ Չէ, ի՞նչ դժվարություն։ Ասա, երբ ու որտեղ։ Ապարզանի պահով շտապել էինք ուրախանա։ Հանդիպելու ցանկություն հայտնեց, ասելու բան ունի։ Էտա, Մերին փոշմանել է։ Արա, ախպերս, Մերին քեզ ապարզան տվողը չի։ Ասես մի դեռ քեզ չեմ տեսել, կարոտն ու բաժանումը ինձ սպանում է։ Էլեն։ Էլեն ջան, ես գիտեմ ինչ ես նստայ ցավը տանեմ, մենք էլ տունը ուրիշ նստելու տեղ չունենք, չնայած Արտուրը սա տնով տեղ ու գետնով սա ատապլենիա է միացրել։ Սենց ավելի հանգիստ է։ Այդ ցավը տանեմ, փրվել ես գետնին, որինչ, հələ վեկածես ինչ հրաշք շորեմ քեզ վեր։ Շատ սիրուն, խնամիս է, մեզ հրավիրել է ռեստորան, պիտի հագնես, որ գնանք։ Համել ժորիկիսպես թմբլը, սիրուն ու հայուստ ամենակարևորը, փեսացու եմ քեզ գտնելու։ Վեկա ձուկվի զարդարվի, որ գնում ենք։ Որ քուրին շորերից մի բան կհագնի։ Լսի, մի բանով չի, տեսքդ պիտի շքեղա շուկ լինի։ Էլեն, բանից այդ գույնը դքցել ես, թե սիբիրիոտն է քեզ տենց սպիտակացրել։ Վերկաց, վերկաց փորձի, հələ տենամ շորը ոնց ա վրեց նայվում Բալես։ Տենամ դու ես իրան գեղեցկացնա, թե ինքը քեզ։ Արքուր, դու թող գնա, ես կհագնեմ կգամ։ Դե վերկաց Բալես, արագացրու, վերկաց շորը փորձի, որ գնանք։ Էմ արդեն ինչ-ի սառած փիտի պես նստե գետնին է։
Չեմ զգում վատ։